Վրաստանի նախագահ Միխայել Սաակաշվիլի ուրավերով Վրաստանում է աշխարհահռչակ շանսոնի է Շարլ Ազնավուրը Թբիլիսիի հայարտում մշակութային կենտրոնում։ Ազնավուրն այսօր հանդիպել է վիրայի հոգևոր դասին, մտավորականության ու իր արվեստի երկրպագուներին։ Շանսոնյանի ինքնագրերը բաժանել Թիֆլիսայերին, մոմվառել Թիֆլիսի Սուրբ Իջմիածին եկեղեցում և մեկնել Ախալցխը։ Վաղն արդեն Շարլ Ազնավուրն իր հորձանդավայրջավախքում կմասնակցի Ռաբաթի ամֆիթատրոնի բացման և հանդես կգա հիթային երգերով։